Հայաստանի եվրոպական կուսակցությունը Երևանի ավագ հանուն ընտրություններում քվեաթերթիկում համար 6-ն է։ Երևանի զարգացման իրենց ծրագիրն ունեն, 12 հիմնարար կետերից են։ Երևանը դառնալու է եվրոպական քաղաքակիր ստանդարտներին համապատասխանող կատարյալ մայրաքաղաք։ Վերականգնվելու է Երևանի գլխավոր ճարտարապետի պաշտոնը։ Կատարվելու է քաղաքային տնտեսության անշարժ ու շարժական սեփականության գույքագրում։ Երևանում լայնորեն տեղադրվելու են օդի և ջրի որակը, աղմուկի և փոշու մակարդակը, տրանսպորտային խցանումները չափող սարքեր, մայրաքաղաքում ամբողջ երթևեկությունը կառավարվելու է մեկ համալիր համակարգով, արգելվելու է քաղաքի կենտրոնում խոշոր շինարարությունը, իսկ Երևանի կանաչապատումը լինելու է իշխանությունների գերակա նպատակը։ Երևանի ավագ հանուն ընտրությունները մեզ համար փորձ են, քննություն, և մեզ համար և ընտրողների համար, արդյոք պատրաստ է երկիրը այդ ճանապարհով գնալ, արդյոք պատրաստ ենք մենք սպասարկել այդ գործընթացը։ Երևանի ավագ հանուն ընտրություններին ժողովրդավարական համախմբում կուսակցությունը քվեաթերթիկում համար 12-ն է։ Կարգախոսը՝ պայքարի Երևան։ Կուսակցության նախագահն ասում է, պետք է հասկանալ, թե ինչ ուղերձ են տալիս հասարակությանը։ Մոտիվացիան ոչ միայն, հա, այսպես ասած, ավագ հանուն ներկայացվածը լինել կամ օրինակ քաղաքապետ եւ այլը, ոչ մի սրան չեն խնդիրները հիմնական։ Առաջնային խնդիրը այս ընտրությունները մեզ համար լեգալ և լեգիտիմ հնարավորություն է, որպեսզի մենք կարողանանք շփվել և հարաբերվել հասարակության հետ։ Կուսակցություններն առաջարկում են հասարակության վերաձևավորման իրենց կոնցեպտը։ Երկու կուսակցությունների քարոզարշավի բուն մեկնարկը կտրվի օգոստոսի 29-ին։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։